Ապրիլի 13-ին Հայ Առաքելական եկեղեցին տոնեց Ծաղկազարդը։ Վաղ առավոտից Մայրաթոռի բակը լի էր տարբեր վայրերից եկած ուխտավորներով, տոնին մասնակից մանուկներով։ Հաստատված կարգի համաձայն Ծաղկազարդի տոնը սկսվեց Անդաստանի արարողությամբ։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը հոգևոր դասի հետ աղոթեց և օրհնեց աշխարհի չորս ծագերը, հայցելով խաղաղություն ու բերրիություն։ Դարեր շարունակ մեր հայրերը Անդաստանի կարգ են կատարել արտերում ու այգիներում, աղոթել են, որ Աստված ազատի մեր երկիրը փորձանքներից, խաղաղ ու բերքառատ տարի պարգևի։ Անդաստանին հաջորդեց ուռենու ոստերի օրհնությունը։ Նոր կյանք, զարթոնք, հաղթանակ խորհրդանշող ճյուղերը Ծաղկազարդի խորհրդանիշներից են համարվում։ Մարդիկ ձգտում են եկեղեցուց տուն տանել և պահել մինչև հաջորդ տարի։ Ամեն տարի, ճիշտն ասած, գալիս ենք բոլոր կանոնները պահպանելով։ Պահքը պահել եմ, ճիշտ այս տարի բավականին մեծ դժվարությամբ, և ամեն կիրակի այցելել եմ եկեղեցի, վերցրել եմ նաև ճյուղեր, սենց երեխաներից մեկը նվիրեց, այո, տարբեր ճյուղեր են օրհնվել Քրիստոսի մուտքը ողջունելու և ի խորհուրդ դրան եկեղեցին էլ։ Վերականգնված և բարեզարդված Մայր տաճարի առաջին Ծաղկազարդն է։ Տոնական պատարագին ներկաների թիվն այնքան մեծ է, որ շատերը սրբազան արարողությանը դրսից են հետևում։ Չորս ավետարանիչներն էլ նկարագրել են Հիսուսի մուտքը Երուսաղեմ։ Աստվածորդին քաղաք էր մտնում ավանակին նստած, որպես խաղաղության իշխան։ Քրիստոս եկաւ ճշմարտությունը քարոզելու, հետեւաբար բախում եղաւ Քրիստոսի եւ փարիսեցիներու միջեւ եւ իրենք որոշեցին սպանել Քրիստոսին, որ լրացնեն իրեն։ Եւ Քրիստոս իր ազատ կամքով որոշեց ի վերջո Գալիլեայից իջնել մինչեւ Երուսաղեմ, մինչեւ տաճար, նույնիսկ տաճար մտաւ։ Ուսեր աս մուտքն է Երուսաղեմ, որ մենք այսօր կնշենք, որ սևով մը կհաստատենք մեր Տիրոջ կամավոր քայլը դեպի խաչ։ Ծաղկազարդի տոնին եկեղեցու խորանի վարագույրը բացվել է, Սուրբ Հաղորդություն է տրվում։ Ծաղկազարդը հետաքրքիր ճամփաբաժան է Մեծ պահքի խորհրդավոր ու դժվարին ընթացքի մեջ, դիմելով ներկաներին, ասաց Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը։ Ծաղկազարդից հետո սկսվում է մեր Տիրոջ կյանքի վերջին օրերի նեղությունները, փորձությունները խորհրդանշող չարչարանաց շաբաթը, որը պսակվում է Քրիստոսի հաղթանակով։ Այս օրերին մենք վերապրելու ենք Փրկչի երկրային կյանքի վերջին օրերի իրողությունները, Գողգոթայից մինչև Հարություն, ասաց պատարագիչ հոգևորականն իր քարոզում։ Ավետարանական նկարագրությունների համաձայն Տիրոջ մուտքը փառաբանող, արմավենու ճյուղերով նրան դիմավորող ժողովրդի մեջ ամենաանկեղծ ոգևորությունը մանուկներինն էր։ Գարեգին երկրորդ հայրապետի հաստատած կարգի համաձայն, տարիներ շարունակ Ծաղկազարդին բոլոր եկեղեցիներում կատարվում է մանուկների օրհնության կարգ։ Եւ Տեր Հիսուս եղեցին ձեզ ընդամենեսյան ամեն։ Մայրաթոռում վեհափառ հայրապետն է օրհնում հավաքված մանուկներին։ Մայրաթոռ եկած երեխաները նաև օրհնված խաչեր ստացան հայոց հայրապետից։ Մանուկներ կտեսնեք, որ Հիսուս աս ընթացքին, երբ քարոզում էր, երեխաներ փորձեցին մոտենալ մեր Տիրոջ եւ օրհնությունը ստանալ եւ չափահասներ, մեծ տղամարդիկ եւ այլն հեռացուցին, ուզեցին մեր Տիրոջ հանգիստ ձգել, երեխաները չխանգարեն նրան։ Մեր Տերը ասաւ՝ «Ձգեք, թող մանուկները գան ինձի», եւ նաեւ ասաւ՝ «Երանի ամենքդ ալ մանուկներու պես մաքուր սիրտ ունենաք, որովհետեւ ձեզ, անանդեն ձեզն է, ձերինն է Աստծո արքայությունը»։ Հետեւաբար մեր հայոց հայրապետի, վեհափառ հայրապետի տնօրինությամբ Ծաղկազարդի օրը նաեւ եղաւ մանուկներու օրհնության օր, ոնց որ մեր Տերը ըրաւ 2000 տարիներ առաջ, մենք այսօր կհրաւիրենք երեխաները եւ հայրապետը կօրհնէ իրենց։ Երբ տեսնում եմ այս ամբողջ մանուկներին, ծնողներին, այսպես խանդավառ, ոգևորված, այսպես գեղեցիկ ժպիտներով, մի պահ պատկերացնում եմ հենց այն ծաղկազարդը, երբ Քրիստոսը ասաց՝ թողեք, թող մոտենան ինձ երեխաները։ Հայ եկեղեցին բոլոր դարերում մեր փրկության միակ ուղին է եղել, հայապահպանության, ազգի պահպանության։ Եվ լավ է, որ եկեղեցին իր դերը չի կորցնում, նշանակությունը չի կորցնում։ Երկուշաբթի օրվանից սկսվում է ավագ շաբաթը, չարչարանաց շաբաթը, որի պսակը քրիստոնյաների ամենամեծ ու նվիրական տոնն է՝ Սուրբ Հարությունը։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։